Ես ասեմ, որ ելույթ ունեցավ այմ էլ քոմյան ստուդիայի ըսաների խումբը, իգիք ծապար ենք նրանց նորից։ Ուզում եմ հայտարարել իլուր բոլորի, որ գորիսեցի հյուրընկալ սեղանները ձեզ են սպասում արդեն, բոլորի թերավիրում ենք հյուրընկալվելու սեղաններին, օգնելու բոլոր ճաշատեսակներից, համտեսելու զանգեզուրյան Սյունյաց ավանդույթներով ճաշատեսակները և ունկնդրելու Գուսանաշոտյանվան մշակույթի կենտրոնի, Գուսանաշոտյանվան ժողովրդիկների համույթի երկերը։ Ձեզ բարի ժամանց, բարի օր, երեցիկ օր։ Շնորհակալություն։